Շնորհակալություն, հարգարժան պարոն Մելքումյան։ Ես հայտարարությունս ուզում եմ նվիրել ներկայիս Հայաստանի սոցիալական տնտեսական իրավիճակին, գիտակցելով, որ թեման շատ ծավալուն է, կփորձեմ մաքսիմալ հակիրճ, բայց նաև թվերով ներկայացնել։ Մեջբերում եմ։ Ընտանիքների անապահովության գնահատման համակարգում 2016 թվականի հունվարի 1-ի դրությամբ հաշվարված է 47,276 կենսաթոշակառու, որից ընտանեկան նպաստ է ստանում 35,867-ը, կամ տարեցների ընդհանուր թվի 92-ը։ Աղքատության մակարդակը 2016-2017 թվականներին Հայաստանում կազմում է շուրջ 30%, բնակչության, եթե պաշտոնական նույն թվալներին մենք նայենք, դա հասնում է շուրջ 1 միլիոն մարդու։ Միգրացիայի բարձր տեմպերին զուգընթաց ունենք նաև ցածր ծնելիության ցուցանիշներ, և ըստ վիճակագրական տվյալների, տնտեսական ակտիվ բնակչության առնվազն 5 քաղաքացիներից մեկը գործազուրկ է։ Եվ անդրադառնալով առհասարակ գործազրկության մակարդակի պաշտոնական տվյալներին, համեմատելով ԱՊՀ երկրների հետ, 2011-2015 թվականների այս ժամանակահատվածում պետք է նաև ևս բարձրացնենք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի ամենավատ ցուցանիշները։ Այսքանով մեջբերելով պաշտոնական տվյալները, վստահաբար պետք է բարձրացնել, որ առհասարակ կառավարման արդյունավետության բարձրացման մեծագույն խնդիր կա, և այս հարցում հարկեմ համարում մեջբերել մեկ անգամ ևս Ծառուկյան խմբակցության կողմից բազմիցս բարձրացնած կարևորագույն կետեր, մասնավորապես քանի որ ժամանակը ևս քիչ է, կփորձեմ հակիրճ, բայց բովանդակության առումով զուգահեռներ ունեցող խնդիրների անդրադառնալ։ Գյուղատնտեսական վարկերի հետ կապված տոկոսները չպետք է գերազանցեն 3-ից 5%-ը, մատնատնշելով շատ հստակ մեր ծրագրում, ինչպես կարելի է դա իրականացնել։ Նվազագույն աշխատավարձի հիմնախնդրին մատնանշելով աղբյուրը, ինչպես կարելի է դա իրականացնել։ Հարկային պարտավորությունների չկատարման հետևանքով կուտակված շուրջ 60 միլիարդ Հայաստանի ՀՀ դրամ բյուջեի և տուգանքների մասով կիրառել հարկային համաներում, կտրուկ իջեցնել էլեկտրաէներգիայի սակագինը։ Այս հիմնախնդիրների հետ կապված մեր խմբակցությունն ու դաշինքը բազմաթիվ անգամ բարձրացնել է և շատ հստակ մատնանշել է, թե ինչպես կարելի է իրականացնել այս քաղաքականությունը։ Մասնավորապես ուզում եմ անդրադառնալ վերջին իրադարձություններին Հանրապետությունում, որ Հայաստանի Հանրապետությունում մեր երկրի քաղաքացիների աշխատավարձը չբարձրանալու զուգահեռ, որովհետև տնտեսական ներքին համախառն արդյունք չբարձրանալու պարագայում մենք ունենք կարաքի գնի գնաճ, որը որ հասնում է շուրջ 40%-ի, և նախորդ տարվա համեմատ խոզի մսի շուկայում կա մոտ 20-ից 25%-ի գնաճ, տավարի մսի գնաճ միջև 10%-ի չափի հասնող, նաև բենզինի թանկացումը գրանցվել է շուրջ 30 դրամի չափով։ Եվ ընդ որում պատկան մարմինների որովից է մի ներկայացուցիչ կողմից, որովից է պաշտոնական պարզաբանում չկա այս թվերի հետ կապված։ Շնորհակալություն։